Իմ ձեռքում գտնվող այս լուսանկարում Մեղրու երկաթուղային կայարանն է խորհրդային տարիներին։ Կայարանն այսօր քանդված վիճակում է, իսկ 40 կիլոմետր երկաթգծից չի հապշտակվել կայանի դիմաց գտնվող 20 մետրանոց այս հատվածը։ Մինչև 1991 թվականը Հայաստանը երկաթուղային ուղիղ հաղորդակցություն ուներ իր հարավային քաղաքների Մեղրի և Կապանի հետ։ Երևան-Բաքու երկաթուղին ձգվում էր ադրբեջանական Նախիջևանի ինքնավար հանրապետության տարածքով։ 1991-ին, երբ սկսվեց Ղարաբաղյան պատերազմը, Ադրբեջանը փակեց երկաթուղային հաղորդակցությունը Հայաստանի հետ։ Արդյունքում Ադրբեջանը կորցրեց նաև երկաթուղային կապը իր էքսկլավ Նախիջևանի հետ։ Երկաթուղին անցնում էր Հայաստանի հարավային սահմանագծով շուրջ 40 կիլոմետր։ Հայաստանի հարավային սահմանի Արաքսի երկայնքով ձգվող այս երկաթուղուց այսօր երկաթ չի մնացել։ Ապա մոնտաժվել ու հեռացվել է երկաթգիստն ու ինժեներական ամբողջ համակարգը։ Միայն խոշոր թունելներն ու հարթեցված հողային ճանապարհն են հուշում, որ այստեղ եղել է երկաթգիծ։ 1930-ից 40-ականներին կառուցված երկաթգիծը մնացել է նաև տեղի բնակիչների հուշերում։ Այսենց պոեզը գնում էր, այս բանը որ կա է զաբոր, էներգի ուչ, այստեղ ու, գնում էր Երևան։ Մենք ստե ես հիմա խոզ հետ մեզ բաժին են բաժանել, որ ռեսը օգտիք չեն շողութի ժամանակ։ 7 տարեկան եմ եղել, ուչ ու երեխայ, օգնել եմ, հիշկա կարված էլ եմ ախպոզ լապատկա ու բանը օգնել եմ։ Տեղը քանդել ենք, հողով բացել ենք իրան բանը շարել ենք։ 85-ամյա Պավել Գյուլազարյանը 1940 թվականին մի քանի ամիս աշխատել է երկաթգծի կառուցման վրա։ Նա ապրում էր Ագարակ քաղաքում։ Ամեն օր էշերի վրա գալիս էին այս նույն հատվածն ու անցնում աշխատանքի։ Տասնամյակներ անց նրա աչքի առաջ ապամոնտաժվում ու հեռացվում է այն, ինչը նա և եղբայրը դժվարությամբ կառուցել էին։ Են մեխներ, են սկոպներ կա, նանքել հավաքել են, ինչ կան քանի տոննա եղել, հովա իմանում, ում են մուտել, չեմ իմանում։ Երևան-Բաքու երկաթգծի մերձարակցի հատվածը երկու կայարան ուներ՝ Ագարակը և Մեղրին։ Ագարակի երկաթուղային կայարանն այսօր ծառայում է որպես տուն։ Այստեղ ապրում է Համլետ Հովանիսյանի ընտանիքը։ Հովանիսյանը պատմում է, որ 2004-ին փորձել է օրինական կալքով վարձակալել նախկին կայարանի շենքը, սակայն իրենից կաշառքեն պահանջել և անհարկի ձգձգել գործընթացը։ Մինչև նա փորձում էր այդ հարցը լուծել, զինվորականներն ապամոնտաժում էին նախկին կայարանի դիմաց գտնվող երկաթգիծը։ Ագարակի զորամասի հրամանատարը Ենվալ Բրուտյանն էր, դրսի մարդ է, էլի չգիտեմ, ես ծանոթ չեմ հետը։ Զորամասի զինվորներին բերեց դրեց այստեղ, այս շինությունից ենքում մոտ մի 40 մետր երկարությամբ շինություն կար դիսպետչերանոց, սպիտակ բաքվի քարերով շարված, ժամանակին երկաթուղու դիսպետչերանոցն է եղել, ապարատուրան լրիվ ընդեղ է եղել և այն և այն, լրիվ դրանք քարերը քանդեցին, պանելները տեղափոխեցին, քարերը տեղափոխեցին, տարան, երկաթգիծը թունելից, այն սարի մոտի թունելից, մինչև այս կալցավոյը, զորամասը քանդեց տարավ, անհայտությամբ, շպալները բարձեցին կռազներ, կռազ մագնիշի մեքենաներով, տարան Գորի, Սիսյան և այլն որպես վառելապետ վաճառեցին։ Համլետ Հովանիսյանը զանգել է այդ տարիներին գործող հայկական երկաթուղիներ փակ բաժնետիրական ընկերություն և հայտնել, որ երկաթգիծը ապամոնտաժում են։ Տարա ցույց տվեցի, ասեցի, տեսեք, այդ երկաթգծի ամբողջ բանը քանդել են, երկաթգիծը քանդում են, դրանից առաջ էլ զանգահարել եմ երկաթուղու ՓԲ-ի, ասել եմ, որ սենց բան է կատարում, բայց ոչ մի, ասենք, ռեակցիա չի եղել, ասենք, ոչ մի։ Ես ահազանգել եմ փաստորեն, բայց դե… Ագարակից 10 կիլոմետր հեռավորության վրա Արաքսաշեն համայնքում
գտնվում է Մեղրի երկաթուղային նախկին կայարանը, լքված ու կիսավեր վիճակում։ Մեղրիի կայարանում կոտրված մնացել է հայ խորհրդային գործիչ Ստեփան Շահումյանի կիսանդրին, այն ջարդվել է 1993-ին։ Տեղի բնակիչները չեն համակերպվել երկտգծի հապշտակության փաստի հետ։ Տիկին Եվգենյան հիշում է, որ Մեղրիի նախկին կայանապետը, որ մահացել է տարիներ առաջ, անգամ արտասվում էր տեսնելով, ինչպես են քանդում երկաթգիծն ու կայարանը։ Ապրել աստեղ, ինքս տեղուս ոչ մի տեղ չի գնացել, դաժե լացել է, որ կայարանը տեղ ջարդու խորդա էրել։ Իրա կաբինետը հիմա, որ հանեք, այդ կողքի, իրա կաբինետն է, այդ կողքին էր մի հատ կին էր բակվեցի, այդ տունը, այդ սենյակը տվավ այդ կնոջը, որ ապրեք ստեղ, տուն չունեին, դա էլ են ջարդ խորդա էրել, ոչ մի բան չի մնացել, միան ծառերն է մնացել, այդ ծառերը պետք է ջերմեն, որ շատ սիրուն հին ծառերա։ Քանի տարվա։ Այսինքն ձեզ համար սա ոչ մի կայարաններ, այլ պատմություն էր նաև։ Դա իհարկե պատմություն, ասեմ իմ այդ ռերսերը, որ մնար, հենց գոնյա ժողովրդը, ոչ թե կգնային այդ պավառատներով ղափան, չերև, հենց այդ գնացքը մի հատ մատավոզին ման մի բան կը, Մեղրուց, Ագարակից միջև ղափան։ Վագն Մինասյանը 2005-ին զինվորական ծառայությունն անցել է Ագարակում, ձմռան ցրտին դիմակայելու համար, զինվորները վարում են երկաթգծի ամրափայտերը։ Փայտե վառարաններ են դրված և կազմակերպված կանոնավոր պարբերաբար շաբաթը 1-2 անգամ կամ անհրաժեշտության դեպքում նույնիսկ ամեն օր մի խումբ զինվորներ, 1 դասակ կամ կես դասակ կախված անհրաժեշտությունից հրամանատարության ուղեկցության բնականաբար մեզ ուղեկցում էին դեպի երկաթգից, որտեղ մենք պետք է երկաթգծի տակից այդ փայտե կառույցները, շպալները, ռուսերեն, հայերեն անվանումը չգիտեմ ճիշտ ասած, պետք է քանդենք, որպեսզի ձմռանը մեր զորանոցները կարողանանք տաքացնել։ Եվ սա կրել է շարունակական բնույթ, այսինքն ամբողջ ձմեռվա ընթացքում։ Կապանում նույնպես երկաթուղային կայարանները լքված են, իսկ երկաթգիծը հապշտակված։ Մարատ Իզախանյանը այն բանվորներից է, որը 2005-ին մասնակցել է երկտգծի ապամոնտաժման աշխատանքներին։ Ասում նա օրավա 3000 դրամ, հացը ջուրու տամ, արի քանդի։ 4 երեխա են պամ, երեխա սոված պետք մեռնի, գագե որ չէ։ Կովատով մեկեր վագոնի լոմը, սկովքը քահանում է քլալ, տորուբան տնեմ ռոլի գիտակ ու գլորում պրամը մաշինի կուզո։ Ենք հավորին հացը ջուրի փողը տամ, ասկը խապումը չեն էլ տալիս։ Մեր նկարահանումների ժամանակ սամանապարները մոտենում ու ճշտում էին նպատակը։ Երկաթգծի ապամոնտաժումն առանց պետական իմացության ու թույլտվության հնարավոր չէր։ 2017-ի օգոստոսին CivilNet-ի լրագրող Թաթուլ Հակոբյանը եղել էր այս կողմերում ֆիլմ նկարել։ Երկաթգծի թալանի վերաբերյալ նրա հրապարակումից հետո Հայաստանի քննչական կոմիտեն քրեական գործ հարուցեց։ 2008 թվականի հունիսին երկաթգծի Մեղրի Կապան հատվածը շուրջ 40 կիլոմետր երկարությամբ հանձնվել է ռուսական երկաթուղիներ ընկերության դուստր Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերությանը շուրջ 127 միլիոն դրամ մնացորդային արժեքով։ Քննչական կոմիտեն CivilNet-ին պատասխանել է, որ 2003-ից 2010 թվականներին երկաթգծի այդ հատվածն ամբողջությամբ ապամոնտաժվել է ու հապշտակվել։ Քրեական գործի շրջանակներում հարցաքնվել են մի շարք անձինք, սակայն մեղադրյալներ չկան։ Եթե 2-3 րոպե այնտեղ մնայիր, անմիջապես սահմանապահները գալիս մոտենում և հարցնում են, ասում են՝ դու ով ես, ինչ ես անում։ Երկաթուղակից քանդել տանելը դա ձու գողանալ չի, անգամ ձի գողանալ չի, դա ենթադրում է հատուկ տեխնիկա բերել ընտեղ և ամբողջ սահմանի երկայնքով դա տանել,
անհնար էր, որ այդ երկաթուղագծի ապամոնտաժումը տեղի ունենար առանց Հայաստանի բարձրագույն իշխանությունների թույլատվության, թողտվության։ 2000-ից 2007 թվականներին Հայաստանի պաշտպանության նախարարը Սերժ Սարգսյանն էր։ Հնարավոր է արդյոք, որ զինվորներ առանց բարձրագույն հրամանատարների իմացության մի քանի տասնյակ կիլոմետր երկաթգծից ապամոնտաժեն։ Transparency International հակակորպության կենտրոնից Վարժան Հոգտանյանը բացառում է նման հնարավորությունը։ Առանց այս գիտության դա բնականաբար չէր, ու պետք է նաև հասկանալ, ինչքան իրենք էին մասնակցել դրան։ Այսինքն այստեղ այդ հանձնընթացը ինձ համար անհասկանալի, ես 2006-ին, երբ որ արդեն մենք այնպես ստացվեց, մենք Մեղրի էին գնացել գործողման, հետո տեսանք այդ ամենը, որ դատարկ էր, այսինքն այն ժամանակ արդեն այդ ռելսերը չկային։ Հիմա դրա համար ես հետաքրքիր կլիներ պարզելու, թե այդ ինչ են հանձնել։ Երբ որ դու գործ ունես համակարգային կոռուպցիայի հետ, ապա այդպիսի հափշտակումները սովորական երևույթ են, ուղղակի պետք է հասկանալ իրականում կոնկրետ չափերը և ամենակարևորը հասկանալ նաև մեխանիզմները, ինչպես է դա տեղի ունեցել, որովհետև հեշտ է ասել հափշտակվեց, թալանվեց, գողացան, հետո իսկ ով դա թույլ տվեց, ով աչք փակեց, որքան վճարվեց այդ աչք փակելու համար։ Թաթուլ Հակոբյանն ասում է, որ միշտ հույս է ունեցել, թե մի օր Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն կլինի, և այդ ժամանակ կենսական նշանակություն կունենա Երևանից մինչև Բաքու ձգվող երկաթգիծը։ Եվ դուք պատկերացնում եք, խաղաղություն է գալիս և չի լինում արդեն երկաթուղագիծը։ Երկաթուղագիծ կառուցելը շատ թանկարժեք բան է, թանկարժեք հաճույք է, մանավանդ այնպիսի տարածքով, որտեղով որ անցնում է այդ երկաթուղագիծ, այդ հիմա այսօր թալանված կամ հափշտակված, չգիտեմ ինչ բնորոշում են տալիս, որտեղ լեռնային է պայմանները, բազմաթիվ ընդեղ կան, չգիտեմ, թունելներ եւ այլն եւ այլն, այսինքն դա հսկայական մեծ ներդրումներ են պետք։ Եվ այդ երկաթուղագծի հետ ես հաճախ դա արդեն հումորով, սարկազմով էի հիշում, երբ որ Հայաստանի իշխանությունները խոսում էին Երևան, Հայաստան-Իրան երկաթուղագիծ կառուցելու մասին, սակայն մեր աչքի առաջ թալանվում է գոյություն ունեցող մեկ այլ երկաթուղագիծ, հասկանում եք։ Մեղրիի կայարանում առ այսօր կիսականդ ու լքված վիճակում կանգնած է խաղաղության աղավնի պահած կնոջ արձանը։ Կայարանի պատուհաններից մեկին փակցված ցուցանակը ազդարում է, ոչինչ չի մոռացվել։